բացատրելու համար եւ այսպես այսօր չգիտեմ հետեւել եք մամուլին, թե ոչ, առավոտից նորից մտել են Սամվել Կարապետյան կամ Կարապետյաններ ընտանիքին պատկանող տարածքներ, ակնհայտ է, թե դա ինչի հետ է կապված, գիտեք, որ օրեր առաջ ձերբակալվեցին երկու սրբազանները, մենք առաջ ենք ունեցել խոսելու, եկեղեցում դիմադրություն եղավ, ինքը չի հանգստանում, նորից հայտարարություն է արել, որ միևնույնն է, ակնհայտ ցույց է տալի, որ միևնույնն է գնալ եմ եկեղեցու վրա, ստիպել են, որ վեհափառն էլ հրաժարական տա, սա մի կողմից, Սամվել Կարապետյանի, Սամվել Կարապետյանը սա առաջին հայտարարություն չէր, օրինակ, մոտավորապես 2 ամիս առաջ էր երևի հայտարարություն արեց, որ այդ ճանապարհ չէ, որ ԱՏՄ-ից դուրս գալը, թե ինչ աղետներ կբերի, եւ այս բաներ ինչ որ հայտարարություններ եղել է, բայց հենց որ եկեղեցու հետ կապված հայտարարություն արեց, դուք տեսաք, թե ինչպես վարվեցին Սամվել Կարապետյանի հետ։ Բացի այդ, հիմա կալանավորված են մարդիկ, աբսուրդի բաներ են, հա, Լիդյանը Արցախի ազգային ժողովի պատգամավորներ, այլ քաղաքացիներ եւս 15 հոգի ձերբակալված են։ Այսպիսի իրավիճակ է, ինչպես եք սա տեսնում, նորից ինքը շարունակում է հայտարարություններ անել, սպառնացել է նրանք, ովքեր որ ուրբաթ օրը ժամը 6-ին կմիանան քայլերթին, գիտեք, որ Մալիբուի այգուց քայլերթ է լինելու դեպի Ածան, որտեղ որ պահում են մեր հայրենակիցները, ինքն էլ սպառնացել է, որ կպատժի իրեն, թեպետ Կարապետյան ընտանիքից եւս պարզաբանում եղավ այդ առթիվ։ Խնդրեմ։ Նախ սկսենք հիշել, թե ինչից է սկսվել, հա, այս ամենը, որովհետև երբ որ այս դավաճանական գործողությունները կատարվում են, սենց ասենք փաթեթով պլանը ունեն գծած, երբ որ քայլերի հաջորդականությունը անում են, մոռացվում է, հա, ինչից է սկսվել այս ամեն ինչը։ Նախ հիշենք, որ այս ամեն ինչը սկսվեց նրանից, որ կաթողիկոսը Բեռնում, Շվեյցարիայի, կազմակերպել էր եկեղեցական խորհրդի, միջազգային խորհրդի հանդիպում եւ այդտեղ քննադատել էին Արցախի էթնիկ զտումը, Արցախի մշակութային ժառանգության ոչնչացումը եւ ընդհանրապես Ադրբեջանի վայրագությունները։ Ինչը չէր դուր եկել մեր դավաճանին, բնականաբար պիտի դուր չգար, որովհետեւ նա դավաճան է եւ նա դրա համար է դավաճան, որովհետեւ դուր չի գալիս եւ դուր չի գալիս, որովհետեւ դավաճան է ու եկեղեցու վրա կրավորական հարձակում սկսեց, կառավարության նիստի ժամանակ չուլանացված եկեղեցիներ արտահայտությունն անելով։ Դրանից հետո սկսեց եկեղեցու արձագանքը, ոչ թե հենց եկեղեցու, այլ որոշ քահանաների, որից հետո նա այդ շոկը իրականացրեց, այդ դոմփելու շոկը, հա, ու այդտեղ արդեն մտավ նոր ասպարեզ, բանը, դավաճանների եւ եկեղեցու միջև եւ հայ ժողովրդի միջև, որովհետեւ սա միայն եկեղեցու պայքար չի, ինձ թվում է բոլորն էլ լավ հասկանում են, այդ թվում նաեւ ԿՊ-ում են լավ հասկանում, որ սա Թուրքիայի եւ հայ ժողովրդի դեմ պայքար է։ Նորից հիշենք, հա, որ Հայաստանի գործադիրի ղեկավարը իրավունք չունի քիթը խոթելու որևէ կրոնական կազմակերպության ներքին կյանքի մեջ, իսկ նա ասել էր, որ պետք է կաթողիկոսը փոխվի։ Նա չէ, որ պետք է որոշի, թե ով պետք է լինի 80% վստահելիություն ունեցող եկեղեցում ղեկավարը։ 80% վստահություն ունեցող, ըստ որոշ հարցումների, մասնավորապես Կովկասյան բարոմետրի։ Վերջին ընտրությունները փաստորեն եղել են Գյումրիում, Փարաքյանում, այն ընտրություններն էր, իսկ ամենամեծը, այսպես ասած, բանում եղել է Երևանում, խայտառակ հիմա այդ իրականի Հա, իրանք որևէ իրենց վարկանիշը շրիշակից ցածր է, բայց եկել են, որոշել են, որ պետք է իրանք ստեղ ինչ-որ հարցեր լուծեն, էլի։ Դե ինչքան շրիշակից ցածր է լինում բանը, վստահելիությունը, այնքան ավելի բռնապետական է դառնում իշխանությունը պահելը։ Որովհետև եթե քո վարկանիշը հասել է, ասենք, 10%-ի, դա նշանակում է, որ դու այնպիսի գործառույթ ես իրականացնում, որի համաձայն քեզ չեն վստահում եւ հետեւաբար դու ոչ թե ըստ վստահությանս իշխանության, այլ ըստ ռեպրեսիաների, որովհետեւ չի կարա 10% վստահելիություն ունեցողը լինի երկրում իշխանության, բայց մենք տեսնում ենք, որ այդպես է, բայց ինքը հիմա բոլոր ծրագրերը ինչ էլ մտքով անցնի, պետք է ռեպրեսիաների միջոցով անի, որովհետեւ չկա վստահություն։ Ինչ է իշխանությունը։ Իշխանությունը նա է, որ ժողովուրդը ասում է, մենք ընտրում ենք ձեզ, դուք եկեք որպես մեր պատվիրակ, իրականացրեք մեր ծրագիրը։ Այդտեղ կա այդ մի նժարի վրա վստահությունը եւ իշխանությունը հանգիստ իրականացնում է իր ծրագիրը, որովհետեւ իրեն պատվիրակել են այնտեղ։ Հիմա իրանք պատվիրակված չեն այնտեղ, անկախ նրանից 2021 թվին քանի տոկոս են ձայն հավաքել, բայց եթե դու խախտում ես Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը, հռչակագիրը, դու այլևս լեգիտիմ չես, որովհետև լեգիտիմությունը միայն ժողովրդի քվեն չի։ Ժողովուրդը քվեն տալիս է, որպեսզի դու ըստ Սահմանադրության, հռչակագրի, ներպետական օրենքների, միջազգային իրավունքի ստանձնես քո պարտավորությունները, ոչ թե ըստ քո ճաշակի, քմահաճույքների եւ քո նենգության ու ստորության։ Հիմա այստեղ եկել է այդ իրավիճակն է ստեղծվել, որ սրանք ստացել են որոշակի քվե ժողովրդից, բայց իրանք հենց այդ ժողովրդի համար ստեղծված Սահմանադրությունն ու հռչակագիրը խախտում են։ Նորից հիշենք, թե ինչ են խախտել Սահմանադրությամբ։ Մենք արդեն ականատես ենք եղել, որ Արցախը հանձնել են առանց որևէ մեկի կարծիքը հարցնելու, նույնիսկ ազգային ժողովում որևէ այդպիսի բան քննարկում չի եղել Արցախի հետ հանձման հետ կապված, նու իրավունք էլ չունեին իհարկե, բայց նաև չմոռանանք, որ Տավուշի տարածքները հանձնեցին առանց մեզ հարցնելու, ընդ որում այնքան դավաճան են, որ գնացին ԽՍՀՄ-ի զինվորական քարտեզները օգտագործեցին, որպեսզի ցույց տան, թե այդտեղ որևէ խախտում չկա։ Դուք պատկերացնում եք զինվորական քարտեզները, որոնք ստեղծված են, ասենք, զինվորական օպերացիաներ իրականացնելու համար, իրենք այդ քարտեզներով եկան իրականացրեցին Հայաստանի սահմանների բաժանում։ Դե նրանք այնքան դավաճան են, որ ժամանակին GPS-ով էին նախ որոտանում Շուռնուխում մարդկանց մերոնց տնից դուրս էին գցում ու ասում էին՝ այստեղ է սահմանը։ Ինչևէ, արդեն երկու դրվագ նշեցինք եւ նաեւ մյուս դրվագը, օրինակ, կա մի դրվագ էլ կա, որ խախտել են, բայց քիչ է խոսվում սրա մասին, որովհետեւ դավաճանությունը այնքան շատ է եղել, որ այս մի դրվագը մոռացել ենք։ Օրինակ, Խաչատուր Սուքիասյանը իրավունք չունի լինի պատգամավոր, որովհետեւ սահմանադրությամբ կուսակրոն Մեսրոպ Մաշտոցի հնարած տառերով գրված է, որ եթե անձը զբաղվում է ձեռներեցությամբ, բիզնեսով, նա չի կարող զբաղեցնել պետական պաշտոն, այդ թվում նաև պատգամավոր։ Բայց փաստորեն 2018 թվականից մենք ունեինք մի հատ Գուրգեն Արսենյանն էր, ընդ որում Գայիկ Ծառուկյանն էլ, որը 2018-ից հետո այդ խորհրդարանում պատգամավոր էր, ու հիմա էլ Խաչատուր Սուքիասյանն ունենք, որը կրկին սահմանադրության խախտում է։ Հիմա խախտում են սահմանադրություն, պետության եւ եկեղեցու անջատումը, տարանջատումը քայքայելով ու քիթները խոթել են եկեղեցու կյանքի մեջ։ Ինչպես տեսանք, նույնիսկ Միքայել Աջապահյանը, որին Էդմոն Մարուքյանը խիտրի ձևերով փորձում էր վարչապետի թեկնածու առաջադրել, հա, երկու դավաճանների միջոցով, Հակոբ Ասլանյանի եւ Հովիկ Աղազարյանի, որոնք որպեսի ոնց որ եկեղեցուն ներքաշեն նորից քաղաքականության մեջ, բայց Միքայել Աջապահյանը, արքեպիսկոպոս Աջապահյանը շատ ավելի բարձր գտնվեց եւ ցույց տվեց, որ իր ծառայությունը եկեղեցում է եւ ոչ թե պետական պաշտոն զբաղեցնելու։ Ընդ որում եկեղեցականները Հայաստանի կրոնական կազմակերպությունների եւ խղճի ազատության օրենքով իրավունք ունեն զբաղվելու քաղաքականությամբ։ Տեսեք, սա շատ կարևոր է, որ երբ որ դուք կխոսեք ձեր մտերիմների կամ թշնամիների հետ, շատ կարևոր է տարանջատել պետական պաշտոնի զբաղեցումը եւ քաղաքականությունը։ Նայեք, 18-րդ հոդվածի համաձայն այդ օրենքի տրված է կրոնական կազմակերպությունների սպասավորներին զբաղվելու քաղաքականությամբ հավասար, ինչպես մյուս քաղաքացիները, ես, դուք եւ մնացածը։ Սակայն պետական պաշտոն, պետական կառավարման օղակներում գործունեություն ծավալելը արգելված է։ Այսինքն չես կարող լինել եկեղեցու սպասավոր ու լինել պետական պաշտոնյա։ Ինչպես օրինակ չես կարող լինել Խաչատուր Սուքիասյան, որը ձեռներեց է, ու լինել, ասենք, պատգամավոր, հա։ Ու այս իմաստով եկեղեցին որևէ օրենք չի խախտել, չէ՞։ Նրանք ոչ արտաքին քաղաքականության սեկտորն են զբաղեցնում, ոչ, ասենք, ներքին գործերի նախարարություն կամ ոչ ոստիկաններին են հրամանատար եւ այլն։ Նրանք զբաղվում են իրենց կրոնական կազմակերպության հարցերով, զուգահեռ, այո, նրանք ունեն քաղաքական դիրքորոշում, կարծիք, ցանկություններ, եւ զարմանալի կլիներ, որ այս պայմաններում, երբ որ եկեղեցու հարյուրավոր եկեղեցիներ, 285 եկեղեցի այս դավաճանները հանձնել են Ադրբեջանին, 2000 խաչքար, 60 վանք, անհայտ կորած հայր սուրբ, հայր սուրբին սկի չեն էլ փորձում որոնել, հայ առաքելական եկեղեցու հետևորդները Բաքվի բանտում խոշտանգվում են, եւ այլն, եւ այլն, եւ զարմանալի կլիներ, որ եկեղեցականները ձայն չհանեին։ Դուք պատկերացնում եք այդպիսի իրավիճակ, որ եկեղեցու սպասավորները այս իրավիճակում ձայն չհանեն։ Դա աննորմալ կլիներ։ Ինչպես օրինակ շատերը ասում են, չէ, ուր են մտավորականները, ինչու ձայն չեն հանում եւ այլն, եւ այլն։ Նույնիսկ եթե ինչ-որ մտավորականների խումբ, նու այդքան է մտավորական չէ, ավելի շատ տենց իշխանավորական ինտելեկտուալների խումբ ձայն չի հանում ինչի շահերից ելնելով, բայց եկեղեցու պարագայում անհնար է պատկերացնել, երբ որ ասեք իրա հոտից տարածքներ են վերցնում, իրա եկեղեցիները, իրա գանձերը տալիս են Ադրբեջանին եւ իրա կրկնում եմ, շարունակում են տալ։ Աննորմալ կլիներ, եթե եկեղեցականները իրենց դիրքորոշումը չհայտնեին եւ շատ նորմալ է, որ հայտնում էին եւ թեկուզ հալածյալ եկեղեցի, բայց եկեղեցին իր դիրքը պահում է։ Ու այս իմաստով հիմա տեսեք սրանց առաջին կատարած հանցագործությունը, սահմանադրության խախտումը, եկեղեցու պետության տարանջատումը ուր է հասցնում։ Սա հասցնում է այնտեղ, որ եկեղեցու հետևորդը դուրս է գալիս իր կրոնական կազմակերպությանը պաշտպանելու, իրացնելով իր ազատ խոսքի իրավունքը, ու նրան վարչապետացուի հրահանգով կալանավորում են։ Չէ՞ որ այդ կալանավորման հրահանգը նրա Facebook-յան ստատուսներում էր։ Սամվել Կարապետյանը դուրս է գալիս պաշտպանելու իր կրոնական կազմակերպությունը։ Պատկերացնում եք, ասենք, եթե ձեր օրինակ ընտանիքը վիրավորեն, դուք դուրս գաք պաշտպանեք ձեր ընտանիքին, ասեք, մենք մեր ձևերով վերականգնելու ենք մեր ընտանիքի արժանապատվությունը, ու ձեզ կալանավորեն, դուք սենց բան պատկերացնում եք, անհնար է պատկերացնել, բայց այդ իրավիճակն է ստեղծվում, բայց դա այդ իրավիճակը ստեղծվում է, որովհետև իրանք 10% վարկանիշ ունեն ու զորով պահում են իշխանությունը ռեպրեսիաներով։ Ու փաստորեն մենք ապրում ենք 21-րդ դարում, որտեղ Հայաստանը ձգտում է Եվրոմիության, ձգտում է լինել քաղաքակիրթ երկիր, այսպես ասված, բայց որտեղ երկրի ղեկավարը, գործադիր մարմնի ղեկավարը իր հրահանգով ձեր կալանավորել է տալիս մարդուն, որը պաշտպանել է իր խղճի ազատությունը։ Սա նոնսենս է, եւ այս նոնսենսի համար նաեւ պատասխան են տալու այն մարդիկ, որոնք կոչված են միջազգային կազմակերպություններում պաշտպանել միջազգային իրավունքը, բայց չեն պաշտպանում։ Այդ պատասխանը պարտադիր չի լինի, հա, իրավական, պարտադիր չի լինի ֆինանսական, տնտեսական, ինչ որ ձևով, այդ պատիժը կարող է լինել մտավոր, երբ որ մտային մակարդակում դուք անընդհատ այդ պրոբլեմների առաջ եք կանգնելու, ինքներդ ձեզ հարց տալով, թե էս ինչ եք անում։ Այդպիսի մտային մի պատժի, օրինակ, արժանանում են դատախազությունում աշխատող մեր սիրելի հայրենակիցները, որովհետև նրանք կատարում են գործողություններ, որոնք չեն բխում Հայաստանի ազգային եւ պետական շահերից։ Նույնն էլ, ասենք, ԱԱՑ-ում է լինելու։ Հիմա ԱԱՑ-ի աշխատավարձերը սա բարձրացնում է, որպեսզի իր սեփական անվտանգությունը պահի։ Ու այդ ռեպրեսիաները արդեն հասնում են այն մակարդակի, որ վարչապետացու կոչեցյալը ինքը արդեն սպառնում է աշխատանքային իրավունք, այսինքն աշխատողներին հայ էլեկտրական ցանցերի ասում է, եթե դուք հանկարծ արտահայտեք ձեր կարծիքը, ես ձեզ աշխատանքից կհանեմ։ Մեկը լինի, միլիոնները լինեն, հարցնեն, ասեն, տղա ջան, երիտասարդ ջան, դու ով ես, բալիկ ջան, դու այստեղ նրա համար չես, որ կարողանաս աշխատանքային օրենսգիրք խախտես, նրա համար չես, որպեսզի սպառնաս Հայաստանի քաղաքացի աշխատավորներին։ Սա այս ամեն ամբողջ իրավիճակը չէր լինի այսպիսին, եթե ՔՊԻ ներկայացուցիչները, որոնք ծնվել են ժողովրդավարության եւ մարդու իրավունքների արգանդում, իրենց երեսը չթեքեին իրենց մայրերից, այսինքն ժողովրդավարությունից եւ մարդու իրավունքներից։ Բոլորը գրեթե ՔՊԻ-ում հենց այդ արգանդի ծնունդներ են։ Հիմա այս իրավիճակում, երբ որ Հայաստանում որևէ օրենք գոյություն չունի, հա, ասենք սահմանադրությունն է, ներպետական օրենքները, աշխատանքային օրենսգիրքը, քրեական օրենսգիրքը, ընդ որում քրեական օրենսգրքով էլ են սրանք հանցանք գործում եկեղեցու դեմ արշավելով, 209-րդ հոդվածը քրեական օրենսգրքի, էլի կուսակրոն Մեսրոպ Մաշտոցի տառերով գրված է, որ իրավունք չկա, քրեական պատիժ է սահմանում, եթե խոչընդոտում են որևէ կրոնական կազմակերպության գործունեությունը։ Եվ պատիժը ավելի խիստ է, եթե դա անում է պետական պաշտոնյան, այսինքն եթե Նիկոլ Փաշինյանն է, Ալեն Սիմոնյանն է, ԱԱՑ-ի տնօրենն է, այնտեղ չգիտեմ, Վահագն Ալեքսանյանն է, Ռուբեն Ռուբինյանն է, Սարգիս Խանդանյանն է, մի խոսքով այդ ամբողջ այս հանցավոր խումբը, այն Կոնջորյանը, այն էլ ում ասես ում թողնես, բայց այս բոլորը քրեական օրենսգրքով 209-րդ հոդվածի խախտում են իրականացնում։ Ես հասկանում եմ, որ Հայաստանում օրենքի լեզվով խոսալը այս մարդ առանց կանոնների պայմաններում անհեթեթություն է, բայց մյուս կողմից սա էական է ինչի համար, որովհետև Նիկոլ Փաշինյանին էսպես թե այնպես հեռանալու են, եւ մենք պետք է հասկանանք, որ Հայաստանում ով ուզում է լինի, ուզում է լինի հրեշտակ, թե ուզում է լինի սատանա, ինքը պետք է ստանձնի օրենքի առաջ պարտականություն, ոչ թե իրա թլպատված օրգանների առաջ պարտավորությամբ ինչ ուզի անի։ Այս պետությունը իրենց սեփականությունը չի, չի դառնալու եւ չի լինելու։ Ես հասկանում եմ, որ այս պահին Հայաստանում ոչ թե գործում են հայկական օրենքները, այլ թուրքական օրենքները։ Օրինակ, եթե Թուրքիայում կար 301-րդ հոդվածը, որով սահմանված էր թուրքականությունը վիրավորելու համար պատիժ, եւ եթե հիմա Հայաստանում նրանք պատժում են եկեղեցուն, որովհետեւ եկեղեցու սպասավորները դիմադրում են թուրքականությանը, բարձրացնում են հայոց ցեղասպանության հարցը եւ դրանով Թուրքիային են, Թուրքիայի օրենքներն են, այսպես ասած, խախտում, եւ այդ օրենքների խախտելու համաձայն այս դավաճանները եկել են ստեղ իրենց քմահաճույքներն են իրականացնում։ Այս ամեն ինչը հասկանալի է, այս ամեն ինչը մենք ընկալում ենք, բայց մյուս կողմից նաև ժողովուրդը պետք է ընկալի, որ նրանք ունեն այս իշխանությունից ազատվելու ցանկացած հնարավոր միջոց եւ իրավունք, որովհետեւ եթե այս իշխանության ձեռքում են բոլոր ատյանները, որտեղ պետք է վերականգնվի արդարությունը եւ հայ ժողովուրդը, Հայաստանի քաղաքացիները չեն կարողանում որևէ ատյանով վերականգնել իրենց իրավունքները, ապա բոլորը կարող են իրենց իրավունքները իրացնել եւ դա տրված է ոչ միայն կրոններով, այլ դա նաև տրված է միջազգային իրավունքով, դա ամրագրված է մարդու իրավունքների համընդհանուր հռչակագրում եւ Նյուրնբերգյան սկզբունքներում, ինչը նշանակում է, որ երկրորդ համաշխարհայինից հետո աշխարհը հասկացել էր, որ պետք է իշխանությունները այնպիսին լինեն, որպեսզի ժողովրդի մտքով չանցնի ապստամբել, այսինքն դու չպետք է հասնես նրան, որ ժողովուրդը ապստամբի քո դեմ։ Նիկոլ Փաշինյանին դրան հասցրել են։ Այս դավաճանական իշխանությունը իշխանություն չի, սա ահաբեկչական խմբավորում է, որովհետև նա գործում է ոչ թե համաձայն Հայաստանի Հանրապետության սահմանադրության եւ օրենքների, այլ գործում է հանցավոր խմբի պարագլխի քմահաճույքներով։ Եւ եթե նա հենց այսօր ստատուսով օրենք է որոշում, հա, որ պետք է հեծից աշխատողները հեռացվեն, եթե նա ստատուսով իրավապահներին ուղարկում է մեկ անձի ձերբակալելու, եթե նա ստատուսով հարձակվում է Հայաստանում գրանցված օրենքի համաձայն գործող կրոնական կազմակերպության վրա, ապա դա ահաբեկչական խմբավորում է եւ ահաբեկչական խմբավորման դեմ ահաբեկչություն իրագործել հասկացություն գոյություն չունի, որովհետեւ եթե Ալ-Քաիդային օրինակ կամ ISIS-ին օրինակ զսպում էին, կանխում էին, որպեսզի իրենց մարդ առանց կանոնների իրավիճակը վերացնեն աշխարհի երեսից, նույնը այս պարագայում է։ Քաղաքացիական պայմանագիր խմբակը ահաբեկչական խմբավորում է եւ նրան պետք է կասեցնել։ Նրան եթե կասեցնեն 2020 թվականին, մենք չէինք ունենա 150 հազար առանց տուն տեղ մնացած մարդիկ, որոնցից 30 հազարը երեխա։ Եթե հիմա կասեցվի, ինչը կարվի քաղաքացիական պայմանագիր ահաբեկչական խմբավորման ազատ գործունեությունը, որը անլեգալ է Հայաստանի օրենսդրական հարթությունում, ապա կկասեցվի Սյունիքի եւ ամբողջ Հայաստանի Հանրապետության աղետը, որը սպասվում է եւ որը նրանք անում են, որը նրանք անում են հանուն Թուրքիայի զինվորի արյան։ Այնպես որ այն խոսակցությունները, թե ինչ որ մեկը հեղաշրջում է ուզեցել անի, նախ հեղաշրջում չեն կարող անեն, որովհետև հեղաշրջման սահմանումը տրված է, որ իշխանության ներսից է արվում հեղաշրջում։ Օրինակ, եթե Ալեն Սիմոնյանը իր թունավոր թքով թքեր, ասենք, Նիկոլ Փաշինյանի վրա եւ Նիկոլ Փաշինյանը մահանար այդ թքից եւ նա գար ստանձներ իշխանությունը, այդ դեպքում կլիներ հեղաշրջում։ Բայց այս պարագայում, երբ որ տակից ժողովրդից է գալիս, դա կոչվում է ապստամբություն կամ իրենց լեզվով, նույնիսկ իրենց լեզվով ասած, հեղափոխություն։ Ու բացի դրանից չմոռանանք, որ զինված ապստամբությանը, զինված ապստամբության առաջ խոնարհվել է Նիկոլ Փաշինյանը։ Չմոռանանք, որ 2024 թվականին անցած տարի, 1.5 տարի է անցել, փետրվարի 21-ին Փարիզի Իվրի գերեզմանատնից վերահուղարկավորվեց Միսակ Մանուշյանը եւ Մելինե Մանուշյանը, նրա կինը։ Նրանց վերահուղարկավորեցին Փարիզի Պանթեոն։ Դա ամենապատվելի տեղն է, որտեղ բան են, հուղարկավորված են Ֆրանսիայի ականավոր դեմքերը։ Ու Միսակ Մանուշյանը, որը ազգային հերոս է Ֆրանսիայի, նրան հուղարկավորեցին Փարիզի Պանթեոնում։ Բայց ո՞վ էր Միսակ Մանուշյանը։ Միսակ Մանուշյանը Ֆրանսիայի դիմադրության հերոսներից էր, մարտիկներից, որը սպանել է 150 ֆաշիստ, 600-ին վիրավորել, իրականացրել 57 հարձակում։ Նորից եմ կրկնում, սպանել է 150 ֆաշիստ, իրականացրել 57 հարձակում, վիրավորելով 600 ֆաշիստի։ Եվ այդ մարդու առաջ խոնարհվել է Նիկոլ Փաշինյանը։ Նա համաձայն է, որ կարող է լինել անգամ զինված ապստամբություն։ Նա այդ գաղափարի առաջ խոնարհված է։ Այնպես որ այն ամեն ինչը, որ սենց հիմա իրանց գցել են բանի բաղերը եւ այլն, ով մեր դեմ ահաբեկչություն էին անում, թող ոչ մի ԿՊԱ-ականի չթվա, թե նրա կյանքը ավելի թանկ է, քան որևէ արցախցու կամ որևէ սյունեցու կամ որևէ տավուշցու կամ իմ կյանքը, թող չթվա, թե իրենցը իմ կյանքից ավելի թանկ է։ Ու թող չթվա, թե եթե Հայաստանից Արցախ է պակասում, նրանց գլխից պետք է մաս չպակասի։ Այնպես որ նորից կրկնենք, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, ներողություն արտահայտության համար, քաղաքացիական պայմանագիր ահաբեկչական խմբավորումը ընդունել է զինված ապստամբության գաղափարը, խոնարհվելով Ֆրանսիայի ազգային հերոս, հայոց ցեղասպանությունը վերապրած Միսակ Մանուշյանի առաջ։ Ընդ որում Միսակ Մանուշյանը նաև ձախ էր, ինչի համար եմ սա շեշտում, որովհետև ձախերը, ձախականությունը այն ուժն է, որը առավելագույնս քաղաքացիական այդ իրավունքների եւ աշխատավորների, գյուղացու իրավունքների կողմնակիցն է, հա, նրանք դրա համար պատերազմներ են մղում, ինչպես ասենք բոլշևիկյան հեղափոխություններ կամ Կուբայի ապստամբություններ, Կաստրոն, Չե Գևարան, բնականաբար ձեզ հայտնի է։ Այս ամենը տեղի է ունեցել Նիկոլ Փաշինյանից նմանակ ահաբեկչական խմբավորումների դեմ, մարիոնետ ահաբեկչական խմբավորումների դեմ, որոնք կառավարվում էին նույն տեղերից, ինչ որ Նիկոլ Փաշինյանին։ Միսակ Մանուշյանը հենց այդ ձախ իմաստը, եւ այսօր եթե բանը Նիկոլ Փաշինյանը ՀԵՑ-ի աշխատակիցներին այտենց գռեհկաբար իր ստատուսով որոշել է, որ պետք է հեռացնի, նա նաև խոնարհվել է այդ ձախականության առաջ, նրանց չհեռացնելու առաջ։ Եվ այստեղ իմաստային առումով սրանք ջնջված են, իմաստային առումով սրանք գոյություն չունեն, սրանք կարող է փողեր բաժանեն ԱԱՑ-ին, բան անեն, մի քիչ իրանց ներսում պարգևավճարներ բաժանեն, իրար դուխ տան, ասեն, օ, էս ինչ լավ ասեցիր, էս ինչ լավ պատասխանեցիր, բայց իմաստային առումով ջնջխված են։ 2018 թվականից եկած որևէ խոստում, որևէ արժեք գոյություն չունի, որը կապ ունի նրանց հետ, ինչ այսօր կան։ Դրա համար նրանց վարկանիշը պլենտուսից ցածր է, շրիշակից։ Ու ստիպված են ռեպրեսիաներով պահել իրենց աթոռները, ուրիշ տարբերակ ուղղակի չունեն։ Եվ դրա համար ընդամենը 10%-անոց լակոտներով հարձակվել են 80% վստահելիություն ունեցող, ամենաբարձր վստահելիություն ունեցող կառույցի վրա։ Եկեղեցու վստահելիությունից բարձր հաստատություն Հայաստանում գոյություն չունի։ Բանակը, որի վարկանիշը իջել է մոտ 10%-ով կարծեմ, բանից ցածր է, եկեղեցուց ցածր է։ Եվ Նիկոլ Փաշինյանը ուզում է եկեղեցու վարկանիշը հավասարացնել իր վարկանիշին։ Որովհետև քանի նա կախված է Թուրքիայից եւ Ադրբեջանից, ինքը ավելի ու ավելի է նմանվելու այդ երկրներին։ Նայեք, ինչ է կատարվում Ադրբեջանում։ Ադրբեջանում 17-ամյա երիտասարդի Սումգայիթում սպանեցին, աչքերը հանեցին, որովհետև նա նկարել էր ոստիկանական մեքենաներին, որոնք թմրանյութ էին տեղափոխում ու թմրանյութի բիզնեսով էին զբաղվում։ Դա տեղի ունեցել այս տարվա հունիսի 12-ին։ Այս տարի, այսինքն մի ամիս էլ չի անցել այդ դեպքից։ Հունիսի 20-ին ինչ տեղի ունեցավ, երբ որ մեր դավաճանը Էրդողանին միջանցք էր հանձնում։ Ի դեպ, սա էլ է էական։ Այս ամբողջ պատմությունները նրա համար են, որովհետև Նիկոլ Փաշինյանը միջանցքի համաձայնություն ա տվել։ Այդ մենք բաց ենք թողնում, բայց դրա մասին էլ է պետք անընդհատ հիշեցնել։ Հունիսի 20-ին, երբ որ նա այնտեղ էր, Ադրբեջանը 7 լրագրողի դատապարտել է մինչև 7-ից 9 տարի ազատազրկման։ Ի դեպ, նրանց մեջ մեկը Ազատություն ռադիոկայանի լրագրող էր։ Մյուս դեպքը, բան կա, մի հատ բլոգեր կա, որը հայ ադրբեջանական խաղաղության քարոզիչ է, հա, Սամադով է անունը։ Նրան դատապարտել են այս վերջերս նորից, կարծեմ հունիսի 23-ին, եթե չեմ սխալվում, դատապարտել են 15 տարվա ազատազրկման նրա համար, որ հայ ադրբեջանական խաղաղության քարոզ է արել։ Դուք պատկերացնում եք, սրանք հայ ժողովրդին խաբում են, թե խաղաղության պայմանագրի են գնում ստորագրելու, որը պարզ է, ընտրությունից առաջ մի հատ թուղթ են տալու ձեռները, ասեն գնացեք, ձեր վարկանիշը եւս 2%-ով կբարձրանա եւ կարող է ընտրվեք։ Բայց այնտեղ 15 տարվա ազատազրկման Բեհրուզ Սամադովին 15 տարվա ազատազրկման են դատապարտել հայ ադրբեջանական խաղաղություն քարոզելու համար։ Ինչպես կարող ես դու, հայ, Հայաստանի քաղաքացի, լինել Ադրբեջանի հետ նույն ընտանիքի մեջ։ Ինչպես կարող ես, չէ՞ որ այս այն ինչ որ սրանք անում են, այդ թուրանականությունը, դա նշանակում է նույն ընտանիքը։ Շարունակենք ադրբեջանական հանցագործությունները։ 2020 թվականի նոյեմբերի 9-ին Թալիշների առաջնորդ Ապոսզադեին սպանեցին բանտում։ Մինչ այդ 2009 թվականին կրկին Թալիշների առաջնորդ էին սպանել, Մամեդով էր ազգանունը, դրանից առաջ նրա տղաներին էին բանտ նստացնում, մեկն էլ սրտի կաթվածից մահացավ, այս եւ դրանից առաջ էլ ցմահ էին տվել Թալիշների առաջնորդին, արդեն Հեյդար Ալիևի ժամանակ։ Ու նաև, ինչպես գիտեք, թալիշների իրավունքներն են այնտեղ շատ ծանր վիճակում, նրանք չունեն իրենց լեզուն սովորելու իրավունք, առողջապահական իրավունքներն են խախտված եւ լեզգիներինը այդ թվում կրոնական կազմակերպություններին չեն թողնում գրանցվեն եւ այս ամենով հանդերձ հարց է առաջանում. ես որպես հայ Հայաստանի Հանրապետության քաղաքացի եւ որպես հայ, հա, որպես ժառանգորդը իմ նախնիների եւ նախնիներիս նախնիների եւ որպես հայ մշակույթը կրող մարդ, ես ինչպես պիտի նայեմ մյուս այս տարածաշրջանի ժողովրդի աչքերի մեջ, որոնք հալածվում են ադրբեջանական ֆաշիստական ռեժիմի կողմից։ Ինչու պետք է ես իմ պայքարը կոչվի ազատամարտ, իմ զինվորների անունը կոչվեն ազատամարտիկ, երբ որ ես գնում եմ համաձայնության մեկի հետ, ով գիշերը քնած մարդ է սպանում կամ ինչպես տեսաք են ջահել ծրագրավորող նոր լեզվով ասած այթիշնիկներին էին լղել։ Այստեղից գալիս է հետևությունը, որ մեր առաքելությունը, երբ որ այն իմաստով, որ 90-ականներին նաև այդ գաղափարը կար համաշխարհային ազգ լինելու, մենք ունենք առաքելություն, հա, այս աշխարհում եւ այս տարածաշրջանում։ Հիմա փորձենք բացել այդ առաքելությունը։ Մի կողմից, եթե Ադրբեջանում հալածվում են մարդիկ, մարդ արարած, հա, Homo sapiens-ը, մեր խնդիրը նրանց ազատելն է Բաքվյան, Ալիևյան ռեժիմից, այսինքն մեր ազատամարտը օգտագործել այդտեղ։ Եվ մյուս առաքելությունը, որը կապված է, տեսեք, ժողովրդավարության եւ մարդու իրավունքների հետ, հա, ով է աշխարհում այս պահին ամենաշատը զրկանքներ կրում ժողովրդավարության եւ մարդու իրավունքների համար։ Հայերը, որովհետեւ Բաքվի բանտում ովքեր են ժողովրդավար պետության նախարարները, զինվորականները եւ բանը նախագահները, նախարարները չեն, միլիարդատեր են նստած ժողովրդավարության, մի միլիարդատեր այնտեղ, մի միլիարդատեր Հայաստանի Հանրապետությունում են բանտարկել։ Եվ այստեղից հետևություն, երբ որ գա նոր աշխարհակարգը, ամենաշատ զրկանք կրած ազգ որպես, մենք պետք է սովորեցնենք մյուսներին, թե ինչպես պետք է ապրել ժողովրդավարության եւ մարդու իրավունքների պայմաններում։ Շնորհակալություն մեր առաքելություններին, մեծ հաջողություն։